Օրերս երգիչ դերասան Գոր Հակոբյանը և երգիչ Գևորգ Մարտիրոսյանը հանդիսատեսին ներկայացրեցին բոլորիս քաջ ծանոթ ռազմիկամյանի «Սրտիկ» երգի քովեր տարբերակը նոր մոտեցմամբ և նոր ռիթմով։ Առնույն ատվականը Գոր Հակոբյանի հետ զրուցել է հին ու ծանոթ երգին անդրադառնալու որոշման մասին։ Ունեցյալի երգի հետ կապված նշեմ, որ դա Սոնա Եթայանի երգն է և իր պրոդուկտն է, ու ես ուղղակի մասնակցում եմ, այսինքն երգը Սոնայից է, ինչի ու գործիքավորել եմ ես և ձայնը գրվել են ինձ ստուդիայում, բանը վերջ մի երկու օր առաջ նաև պրեմիերա է եղել ուղղակի Գևորգ Մարտիրոսյանի հետ, որը ռազմիկամյանի երգի մեծ տարբերակով ու ապագայում էլի սպասում են տենց հետաքրքիրելի ու երգներ, իմ կարծիքով էլի կլինեն այդ իմ երգերի մոդիֆիկացիաները, հա, տենց ասում։ Գոր հեշտ է համարում, որովհետև հետաքրքիր այն համար, որովհետև ինքը մի բանա, երբ որ դու գրում ես երգը և ժողովրդին ստիպում ես կամ թելադրում ես կամ խնդրում ես, որ իրենք ընկալեն այդ երգը, մի բանա, երբ որ արդեն ճանաչված երգալիքն ուրի մեկ է ստանում ու ինքը իրան արդեն ճանաչում է, դրա համար այդ ֆորմատը իմ համար հետաքրքիր է, համ արագ է ստացվում, ավելի համ իսկ համաձայնեցրել եք, խոսել եք ռազմիկամյանի հետ, որ Գևը Մարտիրոսյան ունեցել էր այդ պրոբլեմ, այս որ ինքն էլ էր համաձայնեցրել, պրոստ համաձայնեցնելուց ծանավոր կերպով էր խոսել հեռախոսով և հետո մեր չկարողացավ ապացուցել, որ ինքն իրականում խոսել և համաձայնեցրել է, մենք ամենասկզբից երկու դեռ փետրվար ամսին պրոդյուսերի հետ, Արմեն Պետրոսյանի հետ խոսել ենք, ռազմիկամյանի պրոդյուսերի հետ և ամեն ինչ համաձայնացված է իհարկե ու գրավոր, այսինքն գրվել ենք սենց ասեմ, ու հետ որպես հետագայում ոչ մի քննի մեր։ Իսկ արձագանքները ինչպիսին են, ինչ արձագանքներ են։ Արձագանքները լավն են, շատ դրական կոմենտներ եմ ստանում մինչև հիմա, համ իմ սոցիալիկերում, համ YouTube-ում, ու հետ երկրը ֆիլմը դիտան են, որ ես կապված կոնկրետ ոչ մի բան չէին էլ կարա ասենին, որ 2008-ին թվերի երբ որ երկրը դուրս եկավ, ինքը իրականում Հայաստանին շատ մեծ ճանաչում ունեցավ ու հիթ էր, ու այդ թվերին ծնված նրանից մի քիչ ու ծնված մարդիկ երկու գիտեն։ Իսկ մեր մատուցմամբ ու նոր գործիքավորմամբ ինքը ես կարծում եմ, որ Գևը շատ շատ լավ դատարել, հա, երգել է շատ լավ, ընդհանրապես չի զիջել ռազին, գործիքավորումն էլ դե մոդիֆիկացիա է, չգիտեմ գործիքավոր ես գոհ եմ, իմ արած գործիքավորումն էլ ամենայն Գորիս դժվար չէ համատեղել երգչի դերասանի մասնագիտությունները, նաև արդեն իսկ գործիքավորմամբ եք զբաղվում, ո՞նց է կարողանում այս ամենը պահպանել, որպեսզի բալանսը չխախտվի։ Ես իրականում 2000 թվականի գործիքավորմամբ ու ձայնագրմամբ զբաղվում եմ, դա եղել է իմ Գյումրի ստուդիայում, դա եղել է հետո իմ տան անկյունում, հետո դա ասել է Երևանում պրոֆեսիոնալ ստուդիա, որպես մենք չի, որ դարանով զբաղվում են, ասենք, մի տարի առաջվանից, արդեն 20-21 տարի առաջվանից, ես դրա մեջ կամ երաշխիությունը միշտ կյանքում ունեցել է մեծ դեր, իսկ դերասանի մասնագիտությունը ինձ համար առաջնային է, որտեղ հասարակական ինստիտուտը ավարտել դերասանական բաժինը, ես սիրում եմ այդ մասնագիտությունը, բայց ես որ ասեմ,